Բարի լույս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներին եւ մաղթում ենք, որ այսօրը բարի լինի բոլորիդ համար։ Եթերում ինչպես տեսնում եք, բաց սենյակն է եւ այսօր մեծ սիրով ձեզ համար աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, ցանկանում ենք, որ այսօր կարողանանք ավելի շատ ժպտալ եւ եթե անգամ բոլոր հանգամանքները ձեր դեմ են, կարողացեք ժպտալ ի հեճուկս այդ հանգամանքների եւ այդ գեղեցիկ դրական էմոցիաները կարող են տարածվել եւ իհարկե նաեւ բումերանգով վերադառնալ ձեզ։ Եղեք երջանիկ եւ կրկին բարի լույս ես։ Նշենք սիրելի հեռուստադիտողներ, որ դեկտեմբերի 3-ը ՄԱԿ-ը 1992 թվականին հրճակեց հաշմանդամության միջազգային օր, 2006 թվականին Հայաստան միացավ այդ կոնվենցիային, իսկ 2008 թվականին Հայաստանում ձևավորվեց հաշմանդամություն ունեցող անձանց ազգային հանձնաժողով եւ նրա հիմնական նպատակն էր, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով զբաղվի եւ մատչելի պայմաններ ստեղծեն նրանց համար։ Այս ոլորտում իհարկե բազմաթիվ չլուծված խնդիրներ կան, որ հատկապես հասարակական կազմակերպությունն են ուզում բարձրացնել այդ մասին, եւ հատկապես հենց այսօրն են անդադարնում այդ խնդիրներին, հաշմանդամություն ունեցող մարդկանց հետ կապված խնդիրներին, բայց իհարկե այնքան լարթար չէ, որովհետեւ նրանց պետք է ուշադրություն դարձնել ամեն օր։ Ուզում եմ նշել, որ աշխարհում կան մոտ 650 միլիոն հաշմանդամություն ունեցող մարդիկ, իսկ կոնկրետ Հայաստանում 200 հազարն են։ Այո։ Մնացեք մեզ հետ, մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, եւ մեր հաջորդ մասում ձեզ կներկայացնենք աշխարհին հայտնի հաշմանդամություն ունեցող անձանց, որոնք անկախ ամեն ինչից հասել են շատ-շատ բարձունքների։ Իսկ այժմ մեր եթերում գեղեցիկ երաժշտություն։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Թող որ այսօրը բարի եւ հետաքրքրություններով լի օր լինի։ Այժմ ձեզ համար կներկայացնենք ամբողջ աշխարհում սփռված հաշմանդամություն ունեցող անձանց, ովքեր այդ ամենը դրել են մի կողմ եւ հասել են բազմաթիվ բարձունքների, եւ այստեղ պետք է նկատենք, որ ֆիզիկական ինչ-ինչ թերություններ դեռ չեն սահմանափակում մարդուն եւ կա շատ ավելի ներքին պարփակված մի բանդա հոգևոր աշխարհն է, որը որ շատ ավելի կարևոր է, եւ ի շնորհիվ դրանք մարդիկ հասնում են շատ-շատ բարձրությունների։ Եվ ուզում ենք ներկայացնել շատ հայտնի մարդկանց, Պյութագորաս է նրանցից մեկը, ով հայտնի հին հույն պատմաբան եւ փիլիսոփա է, նրա շատ հայտագործություններ անգամ մինչեւ հիմա օգտագործվում են, նա ուներ հայտագործություններ աստղագիտության բնագավառում, երկրաչափության, եւ նա ուներ էպիլեպսիա, նա հաճախ դրա պատճառով ուշադրություններ ունենում։ Հաջորդը սիրելի հեռուստադիտողներ Հուլիոս Կեսարն է, ով ռազմական եւ քաղաքական այնպիսի մի գործիչ էր, որ իրեն էր ենթարկում ներկայիս Ֆրանսիան եւ հաղթում էր շատ-շատ քաղաքացիական պատերազմեր, ինչպես նաեւ ահուսարսափ էր ներշնչում իր եւ մոտ եւ հեռու երկրներին։ Ինչպես Պյութագորասը, Հուլիոս Կեսարը նույնպես տարապում էր էպիլեպսիայով։ Հաջորդը Բեթհովենն է, Լյուդվիգ վան Բեթհովենը, գերմանացի կոմպոզիտոր, աշխարհի ամենատաղանդաշատ մարդկանցից մեկը, որը փոքր տարիքում ուներ լսողության հետ կապված խնդիր, որը հետագայում գնալով ավելի բարդացավ, զարգացավ եւ նա վերջնականապես զերկվեց իր լսողությունից։ Այո։ Հաջորդը Լուի Բրայլն է, ով մանկավարժ է, շատ աշխարհին շատ հայտնի։ 3 տարեկանում նա կորցնում է իր տեսողությունը, իսկ արդեն 20 տարեկանում կատարում է աշխարհին հայտնի իր հայտնագործությունը Բրայլ տարատեսակը, որով եւ մինչեւ այսօր կարդում են գույր մարդիկ։ Եվ այսքան էր կարծես, թե էլի ունենք։ Ունենք Ալբերտ Էյնշտայն, այո, ներկայիս ֆիզիկայի հիմնադիր Ալբերտ Էյնշտայն, առաջնորդին հայտնի է որպես հարաբերակցության տեսության հիմնադիր։ Էյնշտայնը մեծ ավանդ ունի նաև քվանտային մեխանիկայի զարգացման մեջ, նա դիսլեքսիա ուներ, որի ժամանակ մարդիկ դժվարանում են սովորել ունենալու կարդալու եւ գրելու հետ կապված որոշակի խանգարումներ։ Այո։ Վերջին հայտնի մարդը, որին ուզում ենք ներկայացնել, Ֆրանկլին Ռուզվելտն է, ով ԱՄՆ նախագահ է եղել եւ ընտրվել է 4 անգամ։ 38 տարեկան հասակում նա պոլիոմելիտ է տանում, որի պատճառով ոտքերը թուլանում են եւ նա չի կարողանում շարժվել։ Սակայն այդ ամեն ինչը դնելով մի կողմ, նա փորձում է հրաժարվել բոլոր հենակներից, քանի որ մտածում էր, որ ամերիկացիները չեն ցանկանում
կցանկանա հաշմանդամ նախագահ ունենալ։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացրեցինք աշխարհին հայտնի այնպիսի հաշմանդամություն ունեցող անձանց, ովքեր այդ ամենը դրել են մի կողմ և հասել են բարձունքների։ Շատ ավելին է հարկավոր, պետք է նշենք, ֆիզիկականից զատ և թող հոգևոր աշխարհը այնքան զարգացած և կայուն լինի, որ հասնեք շատ-շատ բարձրությունների։ Այժմ մեր եթերում վարձահարդարում։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք հաշմանդամություն ունեցող մարդկանց թեման, ովքեր հաղթահարելով բոլոր տեսակի խոչընդոտներ իսկապես կամքի ուժով կարող են հասնել ամեն բարձունքի, ամեն տեսակ բարձունքի, և նրանց ծառայեն Նիկ Վուչիչն է։ Նիկ Վուչիչը ծնվել է Տետրա Ամելիայի ախտանիշով, հազվադեպ հանդիպող ախտանիշ է, և դրա արդյունքում մարդիկ ծնվում են առանց վերջույթների, և նա անգամ 10 տարեկանում փորձում է ինքնասպան լինել լոգարանում, որպեսզի հարազատներին զրկեր, կոնկրետ հոգսի պատճառ չդառնա նրանց ամուսնությանի ընթացքում, բայց ես նա մասին բազմաթիվ ֆիլմեր եմ տեսել, աստծո շնորհիվ նա կարողանում է ոտքի կանգնել և դառնում է աշխարհի լավագույն բանախոսներից մեկը, նա անգամ լուրջ չկարողանում է բիզնես ոլորտում անգամ հաջողությունների հասնել, համալսարաններում նա իր հնարավորությունը պատկերացնում է, սարքին է կարողացել տուն գնել, 7-րդ սերնդի BMW գնել և կարողացել իսկապես հաղթել բոլոր տեսակի խոչընդոտները և հասնել լուրջ հաջողության։ Հրաշալի է։ Երկրորդը, սիրելի հեռուստադիտողներ, Քերի Բրաունն է, 17-ամյա Քերի Բրաունը իր ընկերների և հարազատների օգնությամբ դարձել է երիտասարդական մի ընկերության մոդել, հագուստները կրել և այդ նկարները սոցիալական ցանցերում հրապարակելով, այդ ընկերությունը վերջի վերջո հրավիրել է նրան և նա դարձել է այդ ընկերության մոդելը և այժմ մոդել է։ Հաջորդ Թեյլոր Մորիսն է, այս սիրո պատմությունը հայտնի դարձավ աշխարհին մոտ 1 տարի առաջ, նա Աֆղանստանի պատերազմի ժամանակ կորցնում էր վերջույթները, բայց մի հրաշալի սիրո պատմություն է սա, նա 23-ամյա սիրելի աղջիկը չի լքում նրան և այդ վերջույթներից զրկվելը չի խանգարում նրանց շարունակել իրենց սիրո գեղեցիկ պատմությունը և նրա սիրելի աղջիկը կարողանում է այնպես անել, որ նա բարեզբուն իմաստով կանգնել ոտքի և թե իհարկե նա բնական ոտքերը չեն, բայց հա այսպիսի գեղեցիկ վերաբերմունքը մարդուն կարող է ուշ տալ և մղել առաջ, պետք է ամեն դեպքում սա այսպիսի հզոր բան է, պետք է ամեն դեպքում կարողանալ մարդուն սիրել այնպիսի ինչպիսին նա կա և նա կարող է իսկապես հրաշներ գործել։ Այո, և ինչքան հետաքրքիր է, չէ՞, մարդուն երջանիկ լինելու համար ընդամենը պետք է, որ մեկը նրան շատ սիրի և դա նրան կմղի շատ-շատ լավ գործերի։ Ջեսիկա Լոնգը ծնվել է առանց ոտքերի վերջին հատվածի, 13 ամսականում նրան որդեգրում է ամերիկացի մի ընտանիք և նա այդպես հայտնվելով ԱՄՆ-ում, Ջեսիկա Լոնգը դարձավ հայտնի լողորդ, ով նվաճել է 12 ոսկե պարալիմպիկ մեդալ և աշխարհի ռեկորդակիր է առանց ոտքերի մարզիկների մեջ։ Մարկ Ինգլիսը շատ էր սիրում մագալցել Էվերեստը, նա լեռնագնաց էր և 20 տարի առաջ նա կորցրել էր իր ոտքերը, սառել էր այնտեղ հենց Էվերեստում, բայց հենց նույն Էվերեստը նա կարողացավ գրավել ևս մեկ անգամ առանց ոտքերի 2006 թվականին։ Այո, ասում ենք հրաշալի է և կեցեն այդպիսի կամքի ուժ ունեցող մարդիկ։ Տատյանա Մակֆադդենը ամերիկուհի մարզիկ հաշմանդամ է, նա հաշմանդամների անվասայլակներով մրցավազքի բազմակի հաղթող է, ինչպես նաև 2013 թվականին բոստոնյան մարաթոնի հաղթող է համարվել։ Տատյանա շատ է ցանկանում գնալ Սոչիի այդ պարաօլիմպիկ խաղերին և դրա համար հատուկ սովորել է իր համար նոր սպորտաձև՝ դահուկավազք և բեատլոն։ Լիզի Վելասկեսն է վերջին մեր հերոսը, նա ուներ ճարպային խնդիր հազվագյուտ ախտանիշով, որի պատճառով նրա մոտ լիովին բացակայում են ճարպային հյուսվածքները, առաջին հերթին նա պետք է պայքարեր և պատասխան տար բոլոր նրանց, ովքեր շրջապատում էին նրան, թե ինչու են այդպես այդ բոլոր բարձունքները հաղթահարել, և նա ոչ միայն կարողացավ հաղթահարել, և սովորաբար եթե աղջիկները զարմացնում իրենց գեղեցկությամբ, նա կարողացավ զարմացնել իր մտավոր ունակություններով և կարողացավ գրել գրքեր, որոնք շատերի սիրելի գիրքը դարձավ և դարձավ բեսթսելլեր այդ գրքերը։ Այո, և այս ամենին կարող ենք հավելել, սիրելի հեռուստադիտողներ, որ սիրեք միմյանց և հաստատ սերը կփրկի յուրաքանչյուր պարագայում։ Այժմ տեսնենք, թե մեր գործընկերուհի Անին ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար։
Մեր շատ սիրելի Ֆորտունա սեր հեռուստադիտողներին կրկին եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է եւ նրան նույնպես ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ենք։ Լավ ենք։ Ինչպե՞ս միշտ լավ։ Շատ լավ ենք, հրաշալի է։ Ինչից ենք խոսում։ Խոսելու ենք մի օրիգինալ մեքենայի մասին, որը ամբողջությամբ գրեթե ամբողջությամբ պատրաստված է փայտից։ Այո, ոմանց համար իհարկե մեքենան ուղակի ճոխության խորհրդանիշ է, ոմանց համար ուղակի փոխադրամիջոց, իսկ 71 ամյա թոշակառուի, բոսնիացի թոշակառուի համար սա հանդիսացել է ստեղծագործության որպես ստեղծագործության առարկա։ Նա 2 տարի շարունակ հավաքել է այս մեքենան, օգտագործելով միայն կաղնու փայտ և օգտագործելով շուրջ 50,000 և ավելի սալիկներ այդպես փայտից պատրաստված։ Նա այս մեքենան կրկնօրինակել է Volkswagen Ժուկից, հենց նույն ձևով պատրաստել է և օգտագործելով նրա մասերից իհարկե։ Մեքենան շատ գեղեցիկ է արտաքինից և նա տարբերվում է մնացած բոլոր մեքենաներից ոչ միայն փայտյա իր դիզայնով, արտաքին դիզայնով, այլ ներսը նույնպես ամբողջությամբ փայտից է պատրաստված, ղեկը, նույնիսկ ապակու մաքրիչը։ Լուսամ շարժիչ է փայտից։ Ոչ, փայտից չէ, ապակու մաքրիչները նույնպես, նույնիսկ ռադիո կատեղադրված, փոխանցման տուփը, լծակը, մի խոսքով այն ամենը մանրակրկիտ ինչ հնարավոր էր պատրաստել է փայտից, նույնիսկ իր համար կեպի է պատրաստել փայտից համապատասխան մեքենայի դիզայնին։ Այո, իհարկե մեքենայի մեխանիկական մասերը եւ մնացած այլ շարժման համար անհրաժեշտ մասերը փայտից չէ, քանի որ սա անիվները նույնպես փայտից չէ բնականաբար։ Ինչ թվաց պետք է ասի, փայտից է բնականաբար։ Ոչ, փայտից չէ, սա ոչ թե թանգարանային նմուշ է, այլ իսկական սարքին վիճակում գտնվող մեքենա, որը ծառայում է իր արարչին։ Սովորական մեքենաներից տարբերվում է նաև իր մաքրման մեթոդներով եւ եղանակներով, քանի որ այս մեքենան վերաբերվում է ինչպես կահույքի եւ մաքրում է ինչպես կմաքրեն սովորական, ինչպես կխնամեն սովորական փայտյա կահույքը։ Եվ մեքենան լվալու համար ոչ թե տեղափոխում է ավտոլվացման կետ, այլ ինքն է իր ձեռքով խոզանակով մաքրում մեքենան, եւ շապատը, այո, շապատը մեկ անգամ փայլեցնում է մեքենան կահույքի համար նախատեսված նյութերով։ Այսպիսի հետաքրքիր բան, ի դեպ, ինչ հայտնվել է այս մեքենան ավտոճանապարհներին, թոշակառուն գանգատվում է, որ ավտոճանապարհ տրանսպորտային ոստիկանն է նրան սովորականից 3 անգամ ավելի շատ են կանգնեցնում, իհարկե ոչ թե տուգանելու համար, այլ այս օրիգինալ մեքենայի հետաքրքրությունը առաջացնելու համար, այո։ Շատ հետաքրքիր է, այո։ Այո, շատ հետաքրքիր է։ Թող որ նման օրինակ բաները մեր կյանք, մեր հասարակության մեջ շատանան, թող տարբեր մրցից ավտոմեքենա, այսին տարբեր տեսակի, որպես մեր կյանք ավելի գունազարդ եւ ավելի հետաքրքիր դառնա։ Ընդ որում, եթե դա կատարում են արդեն թոշակառու տարիքով մարդիկ, նրանք չեն կորցնում կյանքի նկատմամբ հետաքրքրությունը եւ նման հետաքրքիր եւ գեղեցիկ բաներ են արարում, մենք էլ տեսնում ենք ուրախանում, հիանում։ Այո, կյանքը շարժում է առաջ, նա երբեք չի կորցնում իր հետաքրքրությունները, մենք ենք, որ երբեմն ներփակում ենք մեր մեջ եւ մեր մեջ են կորցում աշխարհի գույները դառնալով սև ու սպիտակ, լինեն գունավոր եւ կարողանան աշխարհին այլ ստեղծագործ աշխարհ, կրեատիվ մտնել աշխարհին եւ ամեն ինչ շատ ավելի գեղեցիկ եւ հետաքրքիր կընթանա։ Այո, իսկ այժմ էլ սիրելի հեռուստադիտողներ, լսելու են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետեւ վերադառնանք տաղավար։ Հարգելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար, այժմ մեզ մոտ հյուրասրահ բաժինն է և մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձանց կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյան։ Ողջույն։ Բարև Անուշ։ Ողջույն ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հիանալի։ Եվ ինչպե՞ս է Անուշը սովորաբար սկսում իր օրը։ Նախ եւ առաջնակալություն ձեր հրավերի համար։ Օրս սկսում եմ շատ ակտիվ, ամեն օր առանց հանգստի, բայց մեծ ոգևորությամբ։ Հոբբիները կան, դեռ զբաղեցնում են կյանքում ժամանակ եւ հատկանում ենք հատկացնել նրանց։ Փորձում ենք հատկացնել, օրինակ իմ հոբբիներից է շախմատ խաղալը, որը ես շատ եմ սիրում, ինչպես նաեւ շաշկի։
բայց ցավոք սրտի մի փոքր ժամանակի սահության պատճառով չեմ կարողանում երկար ժամանակ հատկացնել։ Ահա։ Մի փոքր խոսենք կազմակերպության գործերի մասին։ Հիմնումից սկսենք, նրանց գործերին։ Մեր կազմակերպությունը հիմնվել է 2014 թվականի մարտի 28-ին, արդեն գրեթե հիմա մոտենում ենք 2 տարի է, ինչ գործում ենք։ Թիմը մեծ է, ունենք կամավորական մեծ թիմ, զբաղվում ենք հաշմանդամությունից օգանձանց իրավունքների և շահերի պաշտպանությամբ, ինչպես նաև վերջի շրջանում արդեն ուղղվածությունը դրել ենք դեպի զբաղվածության ապահովման ուղղությամբ գրվող ծրագրերին, որոնք ցանկանում ենք, քանի որ մեր երկրի այսպես ասած սոցիալ-տնտեսական վիճակը այնպիսին է, որ ուղղվածությունը ուզենք չուզենք ուղում ենք այդ ուղությամբ։ Կազմակերպության անդամները միայն հաշմանդամ ունեցող մարդիկ են։ Այո, մեր կազմակերպության բոլոր անդամները, բոլորը հաշմանդամություն ունեցող անձիկ են, բոլորս նախաձեռնությամբ այսպես հավաքվեցինք, որոշեցինք, ճիշտ ասած, իմ երազանքներ դեռևս բուհ ընդունվելը, որպեսզի ես աշխատեմ կամ զբաղվեմ հենց այս ոլորտով, որովհետև կոպիտ ասած ես ինձ գնում ծուկը ջրում, սա հենց իմն է, կարող է ես բարերով գեղեցիկ հայեցի ձևակերպեմ, բայց այս խնդրի կարևորությունը եւ լուսման եղանակները ինձնից ինձ թվում է այլ մեկը չի կարող ավելի լավ պատկերացնել։ Հատկապես որոնք են այն թիրախային ոլորտները, որ դուք կազմակերպությունը հիմնելուց որոշեցիք, որ հենց այդ ուղությամբ պետք է աշխատեք։ Առաջինը, որ իմ ընկերներից մեծ մասը տարիներով տնից դուրս չեն գալիս, դա ինձ շատ էր հուզում, որովհետև ես 50%-ով մեղադրում եմ հասարակությանը, 50%-ով հենց տվյալ անձին, որովհետև ամեն դեպքում հասարակությունը լրիվ չեն կարող ասել իրենց պատճառով, որ տնից դուրս չեն գալի, դու պիտի քո մեջ ուժ գտնես դուրս գալ։ Երևի թե դա ինձ մղեց, որ ստեղծվի մի կառույց, որտեղ կհավաքվեն, չգիտեմ, մտադրված թե ուղղակի պատահական սկզբունքով այնպիսի մարդիկ, ովքեր հաղթահարել են եւ իրենց օրինակով ցույց կտան այն մարդկանց, ովքեր դեռևս տանը պարփակված են։ Հաստատ նաեւ սոցիալական շփումն է, միջոցառումներ կազմակերպվում են։ Այո, մենք մեր թիմը բազում միջոցառումներ է կազմակերպում։ Իդեմ նշենք, միջոցառումներ կազմակերպելու համար շատերը նշում են, որ ֆինանսների առարժեր դա պատճառով չեն կարողանում ամենևին։ Եթե ցանկություն ունես, անպայման, օրինակ մենք կազմակերպում ենք, կազմակերպեցինք մարտի 8-ի միջոցառումը, համագործակցելով թիվ 6-րդ Վանաձոր քաղաքի թիվ 6-րդ դպրոցի հետ, շատ հիանալի է, այնտեղ մասնակցեցին եւ հաշմանդամություն ունեցող, եւ չունեցող անձիկ, ինչպես նաեւ ներգրավվեցին այնտեղի աշակերտները, ովքեր օրինակ ունեն լսողության, ոշակի խնդիրներ եւ այլն։ Որ թիրախային խմբերն են համարվում հաշմանդամություն ունեցող անձիկ։ Երևի թե մտավոր խնդիրներ ունեցող անձիկ, որովհետև իրենց համար, օրինակ, հասարակության մեջ կա այսպիսի թյուր կարծիք, որ եթե ունի մտավոր խնդիր, ապա իրեն, օրինակ, աշխատանք ասված երևույթը բացառվում է, բայց կան այնպիսի աստիճաններ ցանության, որ հնարավոր է, որ իրենք նույնպես աշխատեն կամ կրթության ոլորտում շատ է խախտվում վերջիններիս իրավունքները։ Խոսենք մի փոքր աշխատունակության մասին, արդյոք շատ են այն հաշմանդամություն ունեցող անձիկ, ովքեր ունեն աշխատանքի կարիք եւ չի տրամադրվում իրենց այդ գործը։ Գիտեք ինչպես, քանի որ հաշմանդամություն ունեցող անձանցից մեծ մասը չեն անցնում օրինակ յանքի կարևորագույն մի շարք օղակներ, վերցնենք մակապարտեզ, դպրոց, բու, որի հետևանքով օրինակ իրանք համապատասխան գիտելիք չեն վերցնում, ու սա արդեն ռիսկային է գործատուի կողմից, եթե ինքը աշխատանքի ընդունի, նա հմտություններ չունի, արդեն գիտենք, որ բիզնես է, ամեն ինչ պիտի անեն, որ իրենց բիզնեսը ծաղկի, այդ իսկ պատճառով դեռևս հաշմանդամություն ունեցող անձին, հա, մեծ է ցանկությունը, շատ պետական ծրագրեր արվում են, բայց դեռևս այն մակարդակի չէ, որ բոլորը կարողանան անցնել։ Մեր երկրում այնպես չի, որ աշխատանքը այսպես ասած թափած վիճակում է, նույնիսկ հաշմանդամություն չունեցող անձանց համար է մեծ խնդիր աշխատանք գտնելը, ինչ մնաց արդեն այս կատեգորիայի մարդկանց համար, բայց ցանկությունը շատ մեծ է իմ շրջապատում, ոչ միայն Վանաձոր քաղաքում, այլ նաև այլ քաղաքներում կան մարդիկ, իմ ընկերները, ովքեր շատ մեծ ձգտում ունեն, ու եթե իրենց հնարավորություն տրվի, հաստատ ես կասեի,
երրակի քառակի անգամ ավելի մեծ ջանասիրությամբ աշխատել։ Ըստ ներախություն արգար, ըստ վերջին կատարված հաշվարկների թվային թվերով կարող ենք նշել հաշմանդամությունը Հայաստանում եւ Լոռվա մարզում ինչքան է։ Այո, 2015 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ապրում է 200,401 հաշմանդամություն ունեցող անձ, Լոռու մարզում 21,173 անձ, որից 201-ը ունեն մանկական ուղեղային կաթված, 10-ը դա ունի համախտանիշ։ Ես խոսենք քիչ էլի վերադառնանք հասարակական կազմակերպությանը, ինչպիսի խնդիրներ կային, որ հենց որ ասում դոյի պոսլի կար եւ հիմա որոշակի արդեն առաջխաղացում կա հենց հասարակական կազմակերպության շնորհիվ։ Այո։ Շուշափելի արդյունքներ։ Օրինակ տեսեք, մեր կազմակերպությունը դեռևս նորաստեղծել է, օրինակ ես չեմ կարող ասել, որ մեր կազմակերպությունը գլոբալ փոփոխություններ մտցրեց, իհարկե դա հաճելի կլիներ, բայց մեր կազմակերպության միջոցով մենք շեշտը դնում ենք, որ ովքեր որ տնից ընդհանրապես դուրս չեն գալիս, այ իրանց հետ աշխատանք, օրինակ հենց հիմնադրման պահից սկսած մենք տնայցեր իրականացրեցինք հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքներ թվով 20, որ ճշտենք իրանք ինչի կարիք ունեն։ Օրինակ, եթե աշխատեիք որ ոլորտում կամ ինչ կուզենայիք սովորել, որից հետո տնացից հետո արդեն մենք գիտենք ինչ ուղղվածությամբ ծրագրեր իրականացնենք։ Օրինակ, շատ շփումը, օրինակ, մեր կազմակերպությունը շատ, օրինակ, ուրախ միջոցառումներ են կազմակերպում եւ իրենց անպայման մենք հրավիրում ենք, դա մեծ, նույնիսկ օրինակ իրաքի օրերն են զանգահարում, ասում են կարող ենք մենք գալ, բայց կազմակերպությունն աշխատանքային ժամերը 2-7-ից, 5-7-ի, 11-ից, 17:00-ն է։ Դա մեծ պարգև է, նաև մեծ պարգև է, որ այդ շփումի միջոցով ունենք նաև զույգեր, ովքեր համուսնանում են։ Գիտեք, դուք իրականում հրաշալի գործ եք անում։ Ասամ Լավ, ասես։ Գիտենք, որ նախատեսվում է միամսյա կազմակերպել։ Ինչ գործնայություն է ցավալելու այդ միամսյակը։ Ինչ խնդիրներ ունի իր արչավ դրած։ Միամսյակի հետ կապված պիտի բեմադրություն դրվի։ Սցենարը ես 5 տարի առաջ եմ մոտ գրել եւ բեմադրվել է Մանկավարժական ինստիտուտի ուսանողական թիմի հետ մեկտեղ, եւ որոշեցի 5 տարի հետո կարելի է մի փոքր փոփոխել, մի փոքր ավելի ակտիվացնել։ Համագործակցում ենք թատերական ինստիտուտի հետ Վանաձորի, որպեսզի ավելի մի քիչ պրոֆեսիոնալ, քանի որ ես չունեմ նմանատիպ ջիղ, ուղղակի սցենար։ Այո, եւ Արշակ Ալոյանը հիմա այդ գործը, այսպես ասած, ղեկավարում է, ես շատ շնորհակալ եմ իրեն։ Փորձում ենք դա անենք, խորը իմաստ ունի, հանդիսատեսը որ տեսնի հաստատ կմտորի։ Ես հիմա ճակերտները չեմ բացում, օրը մենք նախապես կհայտարարենք եւ կհրավիրենք թող իրեն գան դիտեն։ Ինչպես նաեւ միամսյակի հետ կապված ուզում ենք ասուլի հրավիրել։ Դա ես չեմ հիշում, որ Լոռու մարզում նմանատիպ գործողություն կամ երևույթ եղել է։ Բոլոր թերթի լրագրողները, հեռուստատեսության մարզային ասուլիսին ներկա կլինեն մեր կազմակերպության ներկայացուցիչը, ինչպես նաև Սպիտակ քաղաքում գործող Սպիտակ բազե կազմակերպության ներկայացուցիչը, որպես ՀԿ ոլորտ կներկայացնենք ինչ ենք արել, ինչ ենք անելու, ինչ չի արվել եւ ինչու չի արվել, ինչպես նաև պետական ուղագից կհրավիրենք պարոն Ջաղինյանին, ով նույնպես կներկայացնի, այսպես ասած, տարվա ամփոփում կիրականացնենք։ Ահա, ասա Էդգար։ Ինձ հատկապես տարբերեց թատերական ոլորտը եւ ներգրաված են որպես դերասան հաշմանդամություն ունեցող մարդիկ, հա։ Այո, եւ լավ միջակայք կբացենք, գլխավոր հերոսը Արման Ավեյանը դերը կտան։ Վանաձորի հերոսներից մեկը։ Հերոսներից մեկը, այո, բասկամարտի չեմպիոնը։ Եվ իր հետաքրքիրը գիտեք որն է, որ ես 5 տարի առաջ գրել եմ, չմտածելով, որ կարող է ընդհանրենք 4 տարի հետո նույն անձի մոտ այդ ամեն ինչը կատարվի։ Նույն ինքը անցել է ու ավելի լավ է խաղում այդ դերը, որովհետև ինքը այդ դրա միջով անցել է։ Ես հենց այդ ձևի կերպա շատ եմ ուսում։ Հուսանք մենք ինքներս ականատեսը կլինենք։ Եվ դեկտեմբերի 3-ը հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրն է։ Հենց այդ օրվա հետ կապված ինչ միջոցառումներ են կազմակերպվում մեզ մոտ։ Օրինակ, պիտի կրկին հաշվետվողական միջոցառում Ստեփանավանի, Սպիտակի եւ տարբեր շրջաններից գրավիրվեն նման ոլորտով զբաղվող հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ,
ինչպես նաև մեր պետական ուղակը, այսպես ասած, ընդհանուր կամփոփի, ինչպես նաև ցուցահանդես վաճառք տեղի կունենա գործերի, աշխատանքների, եթե վերցնենք այլ քաղաքներում, ակցիաներ կիրականացվեն, ասուլիսներ, քննարկումներ եւ նմանատիպ։ Պետական հոգացությունը ինչ մակարդակի վրա է։ Պետական աջակցությունը մի փոքր, գիտեք ինչ, ես առաջ ընթաց նկատում եմ, բայց այս տեմպերը, այս տենդենցը մեզ ցերկ չտալի կոպիտ ասած։ Օրինակ մի փոքր որպես ոլորտ, որ ինձ դուր է գալիս, իմ սուբյեկտիվ կարծիքը, դա զբաղվածության կենտրոնի աշխատանքներն են, որովհետև երբ որ մտնում ես իրենց մոտ, անմիջապես ծրագրերն ասում են հաշմանդամություն ունեցող անձանց համար, իրենց վերաբերվող ծրագրերը անմիջապես։ Բայց մյուս ոլորտներում թե վերաբերմունքը, եւ թե, չգիտեմ, ես կուզեի մի համակարգ ստեղծվեր, որ ես օրինակ եթե ունեմ ֆիզիկական դժվարություն, զանգի միջոցով ես կարողանայի իմ հարցը լուծել, այլ ոչ թե այդ ոչ մաչելի միջավայրը կամ կառույցը հաղթահարեի, որ հանդիպեի նշված մարդուն, ում հետ ես գործ ունեի։ Այ կուզե ես օղակը շատ լավ աշխատեր, որովհետեւ փորձել ենք զանգի միջոցով ինչ-որ հարց լուծել, բայց այն արդյունքին չենք ստացել ինչին, որ մենք ուզում ենք։ Կուզենք, ինչպես նաև պետական, եթե խոսեցինք պետական, չէ՞, դուք լավ նշեցիք, ես շատ կուզեի պետական օղակումը, որ զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներով, նույնպես ունենա այդ խնդիրը, որ ավելի լավ պատկերացնի, որովհետև ով որ զբաղվում է, մի փոքր մատների արանքով են դիտում։ Ես չեմ ասում այս թեմայով անդադար հանրությանը զզվեցնենք, անդադար այս թեմայով խոսենք, բայց մի փոքր է վիրավորական է, որ քեզ ինչի քեզ պիտի դեկտեմբերի 3-ին հիշեն։ Մենք ունենք մի տարի, ամբողջ մի տարի։ Մի փոքր, ոչ թե այնպես, որ ես ինձ, այսպես ասած, ես իմ բարձեմ գտնում Երևակայում եմ կամ չինեմ ինչ, բայց մի փոքր գեղեցիկ չի էլի, որ այդ օրը դու քեզ շատ են զանգում։ Հուսանք ձեր կազմակերպությունը նաև այդ ոլորտում հաջողության կհասնի։ Իսկ առհասարակ արտոնություններ չկան։ Արտոնություններ, ես մի փոքր խոսափում եմ արտոնություններից խոսելու, որովհետև հաշմանդամություն ունեցող մարդիկ սպասում են, որ ամեն ինչ պիտի իրենց համար անեն, անեն, բայց դու էլ ես պիտի, դու էլ պետությանդ համար մի բան անես, անդադ ուզողի դերում չլինես։ Արտոնություններից եթե խոսենք, մի փոքր կրթական ոլորտում կան արտոնություններ, օրինակ հաշմանդամության առաջին խումբ ունեցողները անվճար կարող են միայն բալի անցումային շեմա հաղթահարելով անցնել։ Մեծ արտոնություններ է տրվում նաև աշխատանքի տեղավորման հարցում, գործատուներին խրախուսելու նպատակով, օրինակ կա աշխատավարձի փոխհատուցման ծրագիր, որ կիսով չա պետությունն է փոխհատուցում, սակայն օրինակ այս վերջերս գործատուների հետ մենք հանդիպում ունեցանք, անհատական հանդիպումներ, շատ հետաքրքիր հարց նշեցին, ես նույնպես կուզեմ եթերով նշել, օրինակ տեսեք, այսպիսի մի ծրագիր կա, երբ որ դու ընդունում ես, որպես գործատու ընդունում ես հաշմանդամություն ունեցող մարդուն, օրինակ օգտվեցիր, ենթադրենք, ուսուցման ծրագրից, 1 տարի, 1.5 տարի պիտի պարտավորված մնա քո մոտ, եթե դու աշխատանքի փոխհատուցման ծրագրից, եթե դու խզես պայմանագիրը, այն գումարները, ինչ որ պետությունը տվել էր, դու գործատուն պիտի տա, եթե տվյալ անձը, անձը պիտի տա։ Սակայն գործատուներից մեկը նշեց մի բան, ասավ, միջև պայմանագիր կնքելը այդ մարդը, որ ուներ հաշմանդամություն, շատ լավ էր աշխատում, որ իմացավ արդեն պայմանագիր են կնքվել, եւ եթե ես խախտեմ, լավ չաշխատի, ես խախտեմ, ես գումարը հետ եմ տա, նորմալ չէր աշխատում, դա մեծ խնդիր է։ Այսինքն ես հանգիստ եմ, մեկա ինչ էլ աշխատեմ, գործատուն կասի վախենալով, կասի, այո, կպահի։ Ու դա մեծ խնդիր է, ես չգիտեմ, կամ միջև գործի ընդունվելը, օրինակ ասում են հաշմանդամությունից ու մարդիկ փորձաշրջան չեն անցնում։ Մի կողմից, դա մեր կողմից, հա, ինչ լավ է, ես միանգամից կանցնեմ աշխատանքի, բայց եկեք դիտարկենք գործատուի տեսանկյունից։ Ես ինչքանով համոզված լինեմ, որ ինքը կկարողանա, ես անձամ, ես կուզեմ միամից ես անցնեմ։ Մի հատ տեսնեմ այդ գործը, կարող առաջ հարայեսքից հեշտ է թվում։ Մի հատ տեսնեմ, ես կարող եմ անել, չեմ կարող, նոր։ Այ որշակի բացեր կա, ես դա կուզեմ այդ օրենքները ընդունելուց մեզ հետ համագործակցել, մեզ մեր կարծիքը լսեն, գործատու հաշմանդամություն ունեցող անձ այսպես հավաքվենք, նշենք մեզ ինչ է լավ, իրենք ինչը չի լավ եւ այլն։ Հայտարարի կանք։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ այսօր մեզ հյուրում կալելու համար, այժմ խոսքը ձերն է, կարող եք դիմել մեր հեռուստադիտողներին։ Անչափ շնորհակալություն, ես միամսյակի հետ կապված
մի փոքր հավելում ուղակի խոսեմ հեռուստադիտողներին հայտարարության տեսքով 2016 թվականին մեր կազմակերպությունը Ֆինլանդիայի ֆինանսավորմամբ իրականացնելու է մի ծրագիր, որի շրջանակներում կբացվի համակարգչային ծառայությունների կենտրոն, ուր հաշմանդամությունից ծողանձիկ անվճար կստանան գիտելիքներ, օրինակ Photoshop-ի հետ կապված, printer, Xerox-ի հետ տպագրման բոլոր գործողությունների հետ կապված, լավագույն երկուսը կանցնեն աշխատանքի հենց այդ կենտրոնում, այնպես որ շտապեք, կապնվեք մեր կազմակերպության հետ, մեր կազմակերպության հեռախոսահամարն է 21488 կամ բջջային 077 077 562. Շնորհակալություն, ցանկանում եմ որ ձեր կազմակերպությունը կատարի այն բոլոր խնդիրները, որը որդրել է իր առջև և հասնի հաջողությունների։ Սիրելի բարեկամներ, այժմ բացենյակի եթերում գեղեցիկ տեսահոլովակ։ Սիրելի հեռուստադիտողներ, կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատում են Էդգարը և Արփինեն, նշենք, որ դեկտեմբերի 3-ը նաև համակարգչային ձևավորման միջազգային օրն է և ինչու է ընտրվել հենց դեկտեմբերի 3-ը, 3D այդ սիմվոլը հանդիսացել է այն կարևորագույն փաստը, որի հիման վրա էլ օրը ընտրվել է 3-ը դեկտեմբերի։ Այսինքն, եթե 3 Y-liner, հունվարի 3-ին կլիներ, էլի է։ Միգուցե այո, այդ օրը ընտրեին այդ սիմվոլի հիման վրա։ Պետք է իհարկե նշել, որ գիտատեխնիկական առաջընթացը նպաստել է տեխնոլոգիաների զարգացմանը և մեր կյանքը չեն կարողանում պատկերացնել առանց այդ տեխնոլոգիաների և հատկապես համակարգչային զարգացումը և տարածումը նպաստում է մարդկանց համացանցում իր հետ կապնվելուն, խոսելուն, շփվելուն, թեև նաև վատ է այն, որ սոցիալական անմիջական շփումը դա բացակայում այս դեպքում տուժում է, բայց իհարկե նաև նպաստում է շատ կարևոր հարցեր, ինչպիսին է այնտեղ խնդիրների բարձրաձայնումը, շատ հարցերն ակնհայտություն համակարգչի միջոցով, համացանցի միջոցով, երբ որ ինչ-որ մի խնդիր կա, բարձրաձայնվում է եւ բոլոր այդ մասին տեղյակ են լինում եւ մի խոսքով չեն կարողանում մեր կյանքը պատկերացնել առանց համակարգչի եւ սոցցանցերի։ Այո, եւ վերջին ժամանակներում շատ է այս փաստը հետաքնվում, այսպես կարելի է նշել, արդյոք ուսումնասիրվում, արդյոք համակարգչային կախվածությունը կարելի է հիվանդությունների շարքին դասել եւ հոգեբանների մի մասը մտածում են, որ սովորությունների եւ հակումների խանգարում ներ բաժնի մեջ կարելի է այն ներգրավել որպես թմրամոլության, ծխախոտամոլության հետ նմանատիպ հիվանդություն։ Եվ պետք է նշենք այսպիսի մի փաստ, որ աշխարում սփռված բոլոր երեխաները օրական 3-ից 4 ժամ են անցկացնում հեռուստացույցի առջև, իսկ 7-ից 10 ժամ էլ համակարգչի առջև, եւ այդպես նրանք շատ-շատ են կապվում համակարգիչների հետ, որը որ հետագայում խնդիրներ է առաջացնում։ Բայց իհարկե մի շարք ուսումնասիրությունների համաձայն ունի նաեւ դրական կողմեր, եթե իհարկե չափաբաժինը չի խախտում որոշ չափաբաժինի մեջ, այն շատ օգտակար է եւ ասում են, որ այն հուզական լիցքաթափման է օգնում, գրավոր խոսքը դրցում է ավելի ճկուն, զարգանում է հիշողությունը, տրամաբանությունը, ստեղծագործական մոտեցումները իրավիճակներին, բարելավում է զգայաշարժական գործընթացների կոորդինացիան եւ այլն։ Այո, իսկ վատ միտումն էլ այն է, որ երեխաները շատ հեշտ են այդ կերպարները վերցնում իրենց վրա, համակարգչային խաղերի կերպարները իրականությունից կտրվում են եւ շատ կան այս վերջերս դեպքեր, երբ որ երեխաները դառնում են ագրեսիվ եւ անգամ կար մի այսպիսի նյութ վերջերս, որ երեխան սպանել էր իր ծնողներին, որ իրեն զրկել էին համակարգչային խաղերից օգտվելուց։ Իսկապես պետք է որոշակի սահմանափակումներ դնել երեխաների հանդեպ, որպեսզի այսպիսի նման ողբերգական իրավիճակներ չհասնեն, թե երբեմն պարտադիր չի, որ մարդ ինչու մեկին սպանի, որ հասնի այս վիճակին, մարդ կարող է հենց հոգեբանորեն սխալ ուղղություն և կենսա ոչ ստանա։ Դրա համար պետք է որոշակի սահմանափակումներ դնենք, իսկ այժմ կարելի է դիտել ուղղակի 6 հումորային կադրը, որը կապ չունի այդ պահին հենց համակարգչի հետ, եթե գուցե հենց դուք նայում եք օնլայն տարբերակով և կարող եք արդեն այս դեպքում օգտագործել համակարգչի և դիտել Fortuna TV-ն, այս դեպքում fortunatv.am-ով։ Դիտենք և վերադառնանք։
Սիրելի հերոսադիտողներ, շատ ուրախ ենք, որ մենք ունենք տատիկներ, պապիկներ, հարուստ են այն մարդիկ, ովքեր իսկապես հարուստ են տատիկ պապիկով, և գուցե հենց անձամբ իրենց տատիկ պապիկը չլինի, բայց իրենց կողքին լինի ավագ սերնդի ներկայացուցիչներից մեկը, ով միշտ խորհուրդ է տալի իր բազմամյա իմաստությամբ, և այս պահին հենց մեր տատիկը եկավ և ասում է. Բալա ջան, հոպ, եթե դու ուզում ես գնալ դեղատուն, ես քեզ չեմ թողնում, հետարի, եթե դու գնում ես անգինա հետ կապված ինչ-որ դեղամիջոց գնելու համար, որովհետև ես քեզ առաջարկեմ հրաշալի մի միջոց, և մեր տատիկը անգինան մի այնպիսի, հատկապես հիմա այս եղանակներին շատ տարածված բան է, որ կկորտնե ցավում, ջերմությունն է բարձրանում, և այս միջոցը, որ մենք կներկայացնենք, նաև ոչ միայն բուժում է անգինան, այլ նաև բարձրացնում է իմունիտետը, և արփինեն կներկայացնի միջոցը։ Այս տհաճ հիվանդությունից ազատվելու համար մեր տատիկը մեզ խորհուրդ է տալիս վերցնել կես ճաշի գտալ աղացած քեմոնի սերմեր, մեկ ճաշի գտալ կոնյակ և մեկ ճաշի գտալ ջուր, և քեմոնը լցնում ենք միջին չափի կացայի մեջ և վրան ավելացնում ենք մեկ ճաշի գտալ ջուրը, եռացնում ենք 15 րոպե, արդյունքում պետք է ստանանք զանգված, որը մրուրի է նման, խառնուրդը քամում ենք, ավելացնում ենք 1/4 բաժակ ջուր և նորից եռացնում ենք, կրակից վերցնում ենք և ավելացնում ենք կոնյակը, ստացված դեղամիջոցը պետք է խմել կես ժամը 1-1 ճաշի գտալ չափսով, 2 ժամ անց կոկորդի ցավը իսպար կհեռանա մեզնից, մեր տատիկն է այդպես ասում, իսկ մեր տատիկը երբեք չի խափում, սուր անգինայի դեպքում դեղամիջոցը կարող եք շարունակել խմել մի քանի օր, և մենք բազմաթիվ այս բաղադրատոմսերից արդեն իսկ համոզվել ենք, որ մեր տատիկը միշտ հետաքրքիր խորհուրդներ է տալիս և համեղ, այնպես որ հուսանք, որ այս մեկը նույնպես օգտակար կլինի, ինչու նաև ոչ համեղ։ Կրկին վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի բարեկամներ, մեր եթերաժամի վերջին մասում ենք գտնվում, և այսօր Նինո Ռոտայի ծննդյան օրն է, ծնվել է 1911 թվականի դեկտեմբերի 3-ին, աշխարհահռչակ կոմպոզիտոր, այժմ կնշենք այնպիսի ռեժիսորների, որոնց ֆիլմերից դուք հաստատ կհիշեք Նինո Ռոտային, իտալացի կոմպոզիտոր, արժանացել է Օսկար մրցանակի, Ոսկե գլոբուս և Գրեմմի, ավելի շատ հայտնի է Ֆեդերիկո Ֆելինի ֆիլմերից, հատկապես Դարո ֆիլմից, ինչպես նաև Ֆրանսիս Ֆորդ Կոպոլայի Կնքահայրը և Կնքահայրը 2 ֆիլմերից։ Նա սկսեց գրել 1940-ական թվականներից հենց ֆիլմերի համար և սկսեց համագործակցել հայտնի ռեժիսորների հետ, ինչպիսիք են Ռենատո Կաստելլանին, Վիսկոնտին, Ֆրանկո Ձեֆիրելին, Մարիո Մոնիչելլին, Ֆրանսիս Ֆորդ Կոպոլայի հետ, և 1974 թվականին արժանացավ Օսկարի, քոնը շատ, հենց Կնքահայրը 2 արդեն ֆիլմի համար, և բազմաթիվ երաժշտություններ է գրել նաև այլ ֆիլմերի համար, և հարստացրել է կինոարվեստը իր գեղեցիկ կոմպոզիցիաներով։ Այո, այսօր ծնվել է մի հրաշալի մարդ, և առիթից օգտվելով շնորհավորենք այսօրը ծնված բոլոր մարդկանց, և դուք էլ հասնեք այնպիսի հաջողությունների, ինչպիսին որ հասել է Նինո Ռոտան։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, սիրելի հեռուստադիտողներ, միշտ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, և ձեր տրամադրությունը հաստատ կլինի պոզիտիվ և շատ բարձր։ Դուք էլ ստեղծեք ձեր ուրույն երաժշտությունը, գուցե ընդհանրապես կապ չունենաք նոտաների հետ, բայց ստեղծեք ձեր ներքին երաժշտությունը, երգեք և մի մոռացեք երաժշտության մասին, որը կարող է շատ գեղեցիկ դարձնել մեր կյանքը, գուցե դա լինի սուլոցի միջոցով, չէ՞, կան հիմնական արհեստավորներ այսպես, սուլոցը ինչ-որ մեղեդի կարող է ստեղծել, անգամ խոսքերը կարող է լինել երաժշտություն։ Այո, այո, և այսպես այսպիսի երաժշտական տրամադրությամբ ավարտում ենք այսօրվա մեր եթերաժամը, ցտեսություն, մնացեք բարյավ։